Էկոնոմիկայի նախարարության կողմից կատարված չարաշահումների բացահայտման սկանդալից հետո Սիներջի ինթերնեյշնլ սիսթեմզ ընկերության աշխատակիցներ, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի եղբոր Կարլեն Սիմոնյանի կինը, Անի Գևորքյանը եւ աշխատակցուհի Լիլի Մկրյանը ձերբակալվեցին։ Սիներջի ինթերնեյշնլ սիսթեմզ ընկերությունը բացի էկոնոմիկայի նախարարության գնումներից պայմանագրեր է կնքել բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարության հետ։ Գնման ընթացակարգի մանրամասները ժողովուրդ օրաթերթն արդեն ներկայացրել էր։ Գնման առարկան պայմանագրով եղել էր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում գործունեություն իրականացնող առևտրային կազմակերպություններին և անհատ ձեռնարկատերերին պետական աջակցություն։ Այն եղել էր դրամաշնորհային մրցույթ։ ArmLur.am-ը փորձել է ներկայացնել, թե իրենից ինչ է ներկայացնում վերջերս սկանդալի կիզակետում հայտնված Սիներջի ինթերնեյշնլ սիսթեմզ ՍՊԱ-ն։ Սիներջի ինթերնեյշնլ սիսթեմզը ծրագրային ապահովման և խորհրդատվության ընկերություն է, որը մշակում է տվյալների կառավարման համակարգեր, մոնիտորինգի և գնահատման, սոցիալական ապահովվածության, դատական, ֆինանսական, կրթական, առողջապահական և այլ ոլորտներում, ինչպես պետական և միջազգային կազմակերպությունների, այնպես էլ ՀԿ-ների և մասնավոր սեկտորի կազմակերպությունների համար։ 1997 թվականին հիմնադրված Սիներջի կազմակերպության գլխամասը գտնվում է Վաշինգտոնում, իսկ ուսումնական կենտրոնը Երևանում։ Երևանում այն բացվել է Աշոտ Հովանիսյանի նախագահությամբ, ով Հայաստանում Ամերիկայի առևտրի պալատի նախագահն է։ Իսկ ընկերության 100% բաժնետերը Աշոտ Հովանիսյանի որդին է, Արթուր Հովանիսյանը, ով մոդել Լուսինե Թոմասյանի ամուսինն է։ Սիներջին միջազգային կազմակերպություն է, որը տարբեր երկրներում ունի մասնաճյուղեր։ ՍՊԻ հայաստանյան մասնաճյուղը և ուսումնական կենտրոնը գործում է 1999 թվականից։ Ընկերությունում ներկայումս աշխատում են շուրջ 200 և ավել մասնագետներ՝ համակարգչային ծրագրավորման, համակարգերի վերլուծության, համակարգերի ինտեգրման, ցանցային կառավարման, որակի վերահսկման և գործարար վերլուծության և այլ ոլորտներից։ 2012 թվականից ընկերությունը մասնաճյուղ է հիմնել նաև Արցախում։ ArmLur.am-ը Հայաստանի Հանրապետության հրապարակային ծանոթությունների պաշտոնական կայքից տեղեկացավ, որ Սիներջի ընկերությունը 2020 թվականին ունեցել է չկատարված հարկային պարտավորություններ։